ինձ ասեցին, որ պիտի գան ու ես էլ եկել եմ, որովհետև բոլորիմս են։ Արցախյան պատերազմից հետո Արցակուրտ վերադարձող հայ զինվորներին ոչ միայն հարազատները, այլև սովորական քաղաքացիներն են դիմավորում։ Կարևոր չէ, թե ով ում որդին է, բոլորն էլ մերն են, ասում են քաղաքացիները։ Ես չեմ պատկերացնում, որ հայ մայրը ինչ-որ օտարություն կզգա կամ իրենը չի համարի հայ զինվորին։ Թեև մարդիկ Արցախում զինվոր չեն ունեցել, սակայն սրտանց են եկել դիմավորելու։ Այստեղ նույնիսկ փոքրերի կարելի է հանդիպել, զինվորի սխրանքը միշտ օրինակելի պետք է լինի հաջորդ սերունդների համար։ Եկել եմ, որ տղայիս էլ ցույց տամ, որ մենք պետք է միշտ շնորհակալ լինենք մեր զինվորներին, ուղղակի բարի գալուստ ասելու համար։ Զինվորին դիմավորելը խորհրդանշական արարողակարգ պետք է լինի, հատկապես սերունդների համար, ասում են մայրերը։ Չէ՞ որ այս երեխաներից շատերը ընկույս, խաղալիք, իրենց իսկ պատրաստած կոլաժները վաճառելով հայ զինվորի համար դրամահավաքություն էին կազմակերպում։ Զգում եմ հպարտություն։ Երկու տղաս են ծառայել, մեկն եկել, մեկն էլ մի քանորից կգա, ամբողջ պատերազմն անցել է։ Ով Մարտունուց, ով Հադրութից գալիս են ամբողջ պատերազմը տեսած ու հորդորում թող հաջորդ սերունդը միայն խաղաղություն տեսնի։ Միշտ ասում են լավ բան չի, թող դուք չտենաք, այդ իրոք տենց է, թող մեզանից հետոյվա սերունդները իրոք չտենան, ամեն ինչ ինչ որ տեսանք մենք։ Զինվորների մի մասը պատերազմից տուն գալը նախապես չէին հայտնել ծնողներին, ասում են թող անակնկալ լինի, նրանցից շատերի ընտանիքները ավելի քան 60 օր լուր չեն ունեցել իրենց որդիներից։ Պատերազմին մասնակցած զինծառայողներին Արցակուրտի տրամադրման գործընթացը շարունակական է լինելու։ Վահե Կոստանդյան, Լուրեր։